բոլոր նախիկեր, որ հումարի 28-ը հայոց բանակի տոնն է։ Այս տարի հայոց բանակը նշեց իր 31-րդ տարեդարձը։ Ես ուզում եմ ներկայացնել ձեր կողմից, մեր դպրոցի մնացած աշակերտների կողմից այն քայլը, որը մեծ արձագանք գտավ հայոց բանակում ծառայող զինվորների մոտ։ Ձեր դասարանը իր առաջարկությունով հանդես եկավ, որ դուք ցանկանում եք շնորհավորական նամակներ ուղարկել հայոց բանակում ծառայող զինվորներին։ Այդպես է։ Ասեմ ձեզ երեխաներ, ամսի 30-ին դպրոցես եկել ինժեներ-սակրավորային զորքերի սպա, հոգնդապետ Աշոտ Ղազարյանը, և անցկացրեց հանդիպում 9-րդ դասարանի տղաների հետ, թեմաներ ազգ, բանակ, դպրոց։ Արոն փոխգնդապետը իր դաստիարակչական զրույցը սկսեց այն խոսքով, որը նվիրված էր ձեզ։ Երախտիքի այնպիսի խոսքեր հնչեր դպրոցի աշակերտների և դպրոցի ուսուցիչների հասցեին, որ որևէ դպրոցում նրանք չէին հնչեցվում։ Պատասխանում է Սողոմոնյան Գորը, Էշմիածնի Զորամասից։ Ես շատ ուրախ եմ, որ ունեմ քո նման հայրենասեր փոքր եղբայր։ Շատ ուրախացա քո նամակից և հասկացա, որ ես ունեմ ամուր թիկուն, և ես ամեն ինչ կանեմ, որ դու ունենաս շատ խաղաղ գիշերներ։ Արգելի Բենիկ, շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Շնորհակալ եմ, որ դու մեզ նման դիմողների հիշում ես։ Լավ սովոր, դեն նման կարմաս մարդիկ շնասեն, պահեն ու պահպանեն հայոց ազգը։ Արգելի ապակա զինվոր, քեզ քո գործերի մեջ հաջողություն եմ մաղթում, միշտ ամփոփցակ, մենք ձեզ շարունակ ստացել ենք նամակ Էջմիածնի Զորամասի զինծառայող Շարքային Մարտիրոսյանից։ Բարև Արթուր ջան, շատ ապրես նվերի ու քաջ խոսքերի համար։ Իմացեք, քանի կան ձեզ պես մարդիկ մեր դիտումքում, մենք միշտ կարող կլինենք։ Ցանկանում եմ լավ սովորես, որովհետև հայ զինվորը առանց գիտելիքի ճիշտ պայքար չի կարող ուղղել։ Դեր շատ ունես բանակ զառայելու համար, սովորի ու միշտ հիշի, քանի կան մենք դուք ազատ եք։ Հետագայում նամակս կարդալուց հետո քո մեջ գտի իրական հայ տղուն։ Նամակը ստացել Դոմինյան Թամբիլից և շատ շնորհակալ եմ պատասխանի համար։ Սիրելի Լարը, ես կարդացի քո նամակը և զգացի, թե ինչքան հայրենասիրություն կա քո մանկական հոգով։ Ձեր զինվորներս միշտ պարտական են ձեզ պաշտպանել ու ապահովել ձեր անդորը։ Շատ շնորհակալ ենք այդ փոքրիկ, բայց մեծ սիրով լցված նվերի համար, քո սիրելի զինվորի կողմից։ Ստացել եմ նամակ Էջմիածնի Զորամասի զինվոր Խաչատրյան Պետրին։ Սիրելի Արա, շնորհակալ եմ մաղթակներիդ համար։ Մենք զինվորներս հպարտ ենք, որ նման ստացավ հետնորդներ ունենք։ Ցանկանում ենք քեզ ուսման մեջ հաջողություն և անմոռ մանկություն։ Դուք եք մեր հետնորդները, որոնք պետք է պաշտպանեն մեր հայրենիքը վայրագ թշնամուց։ Եղիք ուժեղ և հպարտ, որ ծնվել և ապրում ես Հայաստանում։ Ստացել եմ նամակ Էջմիածնի Զորամասի զինվոր Խաչատրյան Արեգինից։ Բարև Սերգեյ Ռոբերտ, քեզ գրում է Էջմիածնի զինվոր Շարքային Խաչատրյանը։ Շնորհակալ եմ շատ նվերների համար։ Ուրախ եմ, որ դու նույնպես ուզում ես գալ և պաշտպանել մեր հայրենիքը։ Ծառայության մեջ ոչինչ հեշտ չէ, բայց ծառայությունը շատ կարևոր է թե հայրենիքի և թե սեփական ազգի համար։ Լավ սովորիր, մեր ազգին պետք են և թե բանիմաց զինվորները։ Շնորհակալ եմ ձեզ։